Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ է եղա։ Մի քիչ քնթերներ ունեմ առողջական ստերես ախպեր, ես չեմ սիրվել։ Ինչ ստուտ դերը, ինչ խնդիրը։ Հիվանդանոց պիտի պարկեմ, տեղերը չեմ կարողանում։ Հինգ երեխա դերեմ Արցախից եմ, Շուշից։ Հինգ երեխա ունեմ, աջակցություն ու ստանում ախպեր չեմ հասցնում, բեշիպ, որոս դա մաչելով եկել եմ, ես իմ ախպերը, տրանքի կարգովել եմ, ես իմ ախպերը։ Հիվանդանոցի խնդիրն է։ Հա, հիվանդանոցի խնդիրն է, ունեմ ուզում եմ պարկեմ, ախրը դա որ է թմեզ դե պիտի ուծարկում արնել, համանչելով ասի, չեք իտեմ է խորը։ Շուշիի քաղաքապետի թեկնած ուղեղ է, բարեկարգում աշխատել եմ, Ստեփանագետ բարեկարգում երկար աշխատող եմ ունեցել, իմաստեր եմ ապրել, ոչ աշխատանք չունեմ, աշխատանք ոչ մեկ չկա, որտեղ եթե մենք ասում ենք չկա, ինչ անում, աշխատանք չկա, սենց այդ աջակցությունն է, այդ աջակցությունն է, հինգ երեխանա եկել ախր ուտել, ախամել, իմ ես հիվանդությունն ասա, սե իմ սիրպս անոտնես ալի 30% հատերես չիկ չկը չի աշխատանց։ Հմ։ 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 Սրտի խնդիր ունեք։ Հմ։ Ուզոնդավորած այմ սիրպս։ Իմ խնդիրս էտ ախրը չեմ ապինգ է խանա, տունա, տեղը։ Ստեղ վարձով եք ապրում։ Հա, զովունեմ։ Զովունեմ։ Ես ամաչելով եք անել, ինչ եմ ապրում ես կանքը։ Միշտ ինքս ուզնով եմ արել, բայց միշտ քերքը լայվ տենամ եմ երեխեքս են տենամ միշտ տղերքս, միշտ տենակ որ լայվերի մեջ։ Հանաչանում եք չկա։ Ասի, լավ, այդան մի հատ դիմեմ տարոնից տարոնա ֆոկտրինց, տարը բերիշ մարդկացուտ։ Ինչքան գումարի մասին է խոսք ախպերս։ Ախպե մի 38,000 մենակ են դեղեր ես 38,000 դեղերնա։ Լավ, պիտի պարկեն ախրուտ, ահակնել, հակնել էլի ջանդամ։ Ու մոտավոր ինչքան գումար ապետ ես։ Ինչքան սրտից է դասնել կարող են, չի գիտեմ ախրը չեմ կարող ես, մեջ ծս թիվաս։ Ախր, 38,000 դեղեր ես եմ կարող ես։ Հանգանց ուս ասպոց ուս թանկանա, ուս դուք ծանկանա, ասպաս ոստիզիս, իկոն, բանիքի տապերեսի։ Իվ կան կան մենակ էր աստաս կտամանությությանք։ Սնդիրիս գումար է խնդիրային մա։ Սիրանը ոնց էր։ Բլածը։ Բլածջանը 140,000 դրամը ձեզ, իմ եմ հետև որդեր կողմից։ Շատ շնորհակալություն, Հաջողություն։ Լավ է, հաջողություն։